Հարգելի սիրելներ, մեր այսօր վաճիշ մարդյան խոսքը հաղորդման։ Այսօր գուզենք մասնավորապես բարևել մեր հայ հոգևոր եղբայրներ եւ քույրեր, որ գտնվին Ռուսաստանի մեջ։ Գաղութենք, որ Տերը ձեզ յորդն է եւ պաշտպան է եւ զորացնի ձեր հավատքը։ Անցենք մեր այսօր վանյութերուն։ Բարև ձեզ, սիրելի քույրեր։ Ուրախ ենք, որ դարձյալ միացաք մեր հայ ձակրին քոհարներեն ավելի։ Գիտենք, որ յանքը լեցուն է փորձություններով, դժվարություններով, դխուր անակնկալներով, որոնք կբադահին մեզի, եւ շատ անգամ մենք դժվարություն ունենք անոնց հաղթահարելու եւ անոնց մեջ են դուրս գալու։ Անոր համար այսօր հատուկ հյուր մը հրավիրածենք, որ իր անձնական վկայությունը պիտի լսենք եւ ի դեսնենք, թե ինչպես Աստված գործած է իր կյանքի մեջ, որպեսզի գարենը հաղթական կյանք մը ապրիլ։ Բարի եկածեք, Մայդա քույր։ Բարի տեսանք։ Մայդա քույր, շնորհակալ ծնած է Բերութ, Լիբանան, շատ հավատացյալ ընտանիքի մը հարգինդակ։ Հոն մեծած է եւ երիտասարդ տարիքին լման կյանքը նվիրած է Աստծո։ Որմե վերջ իր զարայությունը սկսած է Իրաքնորիայի ուսուցչուի լալով դարիներ։ Իր ամուսնույն մահեն ետ կփոխադրվի Ֆրանսա եւ դարձյալ գլուձվի զարայության։ Ֆրանսայի մեջ Մայդա քույր շատ մծարայություններ ունի մինչեւ այսօր, սկսած է հոգեվոր թերթերու թարգմանության, ատկեվերջ սկսած է կամ միևնույն ադեն ավելի ճիշտ սկսած է իր դան մեջ քույրերու ժողովներ առաջնորդել ահավասի 22 տարիները ի վեր։ Եվ հատուկ ծառայություն ունի Մայդա քույրը, որ գուզեմ այսօր հիշել, այն հերացայնի բատկամը, որ բատկամներ կպատրաստե եւ հերացայնով մարդիկ իրենց գտնված դեղեն կհերացայնեն եւ մեկ կամ երկու վարգյան, որ կան գդեվե բատկամը։ 3 վարգյան։ 3 վարգյան բատկամ մնե, որ գդեվե մտիկ կնեն եւ գիտեմ, որ շատ մը անցերու օրհություն գտարնան։ Շատ շնորհակալ եմ, Մայդա քույր, որ ընդունեցիք մեր այս հրավերը։ Այսօր գիտեմ, որ ձեր կյանքը ծյուրին չէ եղած, շատ դժվարություններու, տխուր դեպքերու հանդիպած եք։ Անոր համար այսօր գուզենք ձեր վկայությունը լսել եւ ինչպես կրծած եք հաղթել այս բոլոր փորձություններուն։ Ասի միայն Աստծո շնորհքն է, որ այս արիտը տված է ինձ, որ գրնամ վկայել։ Նախ փարկուդամ Աստծո, որ հոգեվոր ձնող կունեցած եմ, հոգևոր ամուսինը, որ միասին ծառայած ենք 39 տարիներ, սակայն կյանքի բերմամբ բարականեր կբադահին անակնկալ 1975-ին Լիբանանի քաղաքացիական պատերազմին 4 մեծ գորուսներ ունեցա, առաջինը նյութական, ամեն բան գործունեցինք, ֆիզիկական առողջությունս, երրորդը զավակիս սպան նվիլը, իսկ 4-րդը ամուսինիս հանգածամա հլալը։ Այս բոլորը բադահեցան պատերազմի շրջանին։ Բոլորը բադահեցան, այո, պատերազմի շրջանին։ Սակայն գուզեմ Աստծո փառք տալ, որ այս թեպկերեն առաջ դերս ես պատրաստեց եւ հայտնեց, ինչ որ պիտի բադահեր։ Եվ ադի։ Կգարցեվում ասեր ինչպես։ Հիմա պիտի բադմեմ, ինչպես դղուս մահեն առաջ, մեկ շապատ առաջ հայկական ագումբի մեջ ռումբ մտետված էր եւ երդասարդներ մահացած էին, վիրավորներ։ Երբ հերադեսիլեն գտի դեի այս լուրը, սկսա աղոթել այդ ծնողներուն, որ գործնուցած էին իրենց ծավակները։ Ճիշտ այդ պահուն ցայն մը ինձի, եթե քեզի բադայի, ինչ պիտի անես։ Եվ շատ զարմանալի, այդ պահունսի, ով դեր կյանքս կուցեր կդե, թունես տնորինողը, ինչ որ գնես, թունի բինձի պիտի օգնես։ Քանի դարեկան էր ձեր դղան։ 18 դարեկան էր և զարմանալի, ինչպես դերը գահասնի ճիշտ ժամանակին, ինձի պատրաստած էր այդ նյութով, եւ շապատ մը վերջը տղասը սպանվեցավ։ Գրնակ քիչ մի հիշել, որ ինչպես պատահեցավ ճիշտ, ինչպես ստացակ լուրը։ Ստացակ լուրը նախ ինքը արանցիներ, եղբայրները Ֆրանսա ազատված էին գործով, քույրը ամուսնացած էր, ինք արանցին, երբ որ հաջողեցավ բակալորիային, հայր իրեն ինքնաշարժ մը վերած էր, եւ ադի իրեն ուրախություն գուդար, բայց Քիշեր մը ինձի հրացանից սավ մամայս քիշեր դուն չի բիդի կամ անգերոշտս բիդի օգնեմ տասերուն։ Եվ այդ ինքնաշարժեն քորձիկ մը վերսուցած էր, որ չի կողնան օտոն։ Սակայն քողեր ավելի վարբետը լալով, քաշելով դարած էին ինքնաշարժը, եվ արդ ու երբ կելեք դեսնա չգա։ Եվ դուն եկավ սավ մամա ինքնաշարժս կողծված է, գուզեմ երթալ պնդրել։ Եսի դղաս Տուն ողջես, կարևոր ադե, մնաս չունի ինքնաշարժը, սավ հորս ինքնաշարժ դուր երթան փնտրեմ։ Կնաց փնտրելու եւ կդավ ինքնաշարժը կողծված։ Սակայն
սպանվել ծավան օր համար։ Այսինքն հոնդերի, ասենք, պատերազմի վիճակն էր, որ իրեն, ասենքն, ոչ թե անձնական պայմաններ բարձրացավ, ապահովություն չկար, ապահովություն չկար, ամեն մարդ ուզած գներ, սակայն կսեմ, ինչպես դեռ կհասնի, ասենք, դեղ բարականերուն, ճիշտ անի ուզեի հարցնել, երբ որ ինձ ասին լուր եկա, որ դղադը սպանվեցավ, առաջին քորձս եղավ, Սուրբ Գիրքս առնել և բացի, և ուր կա, ուգաս 15-րդ գլուխ, անարակ որդին բատմությունը, և հոն հայրը գսե մեծ տուղուն, այս տղաս գործված էր կտնվեցավ, մերած էր ողջնցավ, և որ ասի գարտացի ասի գործված էր կտնվեցավ, կողծված օդոն կտնվեցավ, մերած էր ողջնցավ, ինչպես կլա ասի։ Սենյակ գկացի դողուս և երբ որ անգողենինքով Սուրբ Գիրքը աչքիս զարգավսի պանամ մեմը, երբ որ բացի առաջին էջին վրա գրված էր, աղոթաժողով են երբ դուն եկա, սենյակիս մեջ ինքսինքս ձերոջը հանցնեցի, Հիսուսի կպատկանիմ, ուրախությունը ստացա, ստորագրած էր և թվական տրած էր։ Ձեր զավակը որ… Մեր զավակը։ Երբ որ ասի գարտացի, ասի փրկված է ուրեմն դղած, երբ որ հստակ ստորակրած վգայ է, որ ինք Հիսուսը ընդունած է և ուրախություն ունի։ Այդ գարտացած բահուս մեջս խաղաղություն մը։ Եվ նույն բահուն ամուսինս եկավ, անալ միշտ կրբանը ավետարան մը ուներ, գպանա գգարտը համար մի զինք կմխի տարե, գսե դուն երթամ դիգինիս պատմեմ, դերը պիտի մեզ մխի տարե, իր ծրակիր ունի։ Եվ եկավ եսալ երբ որ պատմեցի, երկուքս միասին աղոթեցինք Աստծո փառք տվինք, որ փրկված էր։ Ինձ համար ամենեն կարևորը իր հավիտենական կյանքն է, որ ապահոված էր։ Այո, թերևս անի է, որ ցեզի մխիթարություն տվավ, բայց արդյոք կրնակ ավելի բացատրել մանավանդ մեր քույրերուն, որ ինչպես կարելի է մեկը այս տեսակ փորձություններով, այս տեսակ դժվարություններով դիմաց հաղթահարել, ինչպես կրնանք մենք մխիթարվել կամ մեր ցավերեն դուրս գալ։ Հիմա կարևորը ճիշտ հաջորդ օր երկու ոստիկաններ եկան մեզ մի հարցնելու, որ ինչ կուզենք անել, քանի որ գիտեինք ով էր սպանողը։ Եվ ամուսինս ասավ, մենք հավատացյալ ենք, մենք մեղավոր էինք, դեր մեզի ներեց մեր մեղքերը, մեզի փրկեց, փրկեց, և գսավ, մենք տած չունենք, մենք Աստծո հանձնած ենք մեր տադը, ինք են մեր տադավորը։ Երբ որ մենք այս ըրինք, երբ որ մենք մեր սրդի մեջ ադելություն մը չունենք, անցի մահանտեպ, ներած ենք, մենք խաղաղություն ունեցանք, և բնավ չեմ որնար, երբ որ թաղումին օրը հակին ժողովուրդ եկած էին, երբ տեսան մեր խաղաղությունը, զարմացան, ինչպես կրնանք ունենալ ասիգա։ Ասիգը բարդինք Աստծո, որ ինքն է խաղաղության իշխանը, ինքն է դվողը, և երբ որ գվստահինք, կվայելենք իր օրհնությունը։ Այսօր ուրիշ կարևոր թեպ մը կուզեմ հիշել, հետևանքներ կան, որ երբ որ մենք զոհողություններ գնենք, դերը մեզ կվարսադրե։ Ամուսինս կորզավոր մը ուներ, որ մահմեդական էր։ Եվ դարիներ մերքով աշխատած էր, մեզի գհարկեր, և երբ որ այս թեպ կպատահեցավ, երբ տեսավ մենք ներեցինք մահմեդականի մը, ասի իրեն շատ ասեցավ, ձեր գրոնքը ուրիշ է, ձեր գրոնքը գյանք է ասավ, և Հիսուսը ընդունեց, բայց շատ դժվար բարակամ եղավ, որ ընտանիքը թեմ գեցան իրեն, ստիպեցավ Լիբանան ցկել և Գերմանիա գնաց։ Այսինքն Աստված… Ինք փրկվեցավ, դե Հիսուսը ընդունեց իբրև փրկիչ, և որոշ կերպով կյանքը փոխվեցավ։ Այսինքն ոչ թե մի անթուք մխիթարվեցաք, այլ նույնիս ասի բաճար է դարձավ, որ ուրիշներալ Քրիստոնյա ծառնան։ Եվ ավելի ուրիշ կարևոր թեպ մի եղավ, երբ 1951-ին Ամերիկա կացած էի ծնողքս այցելելու, նույն ադեն ասկականերս, երբ Պասադենա էի, հոն ներոջս աղջիկը սավ գիտեք թաղային ժողովներ գնենք դուներու մեջ, այս անգամվա ժողովը կուզեմ, որ դուք նայեք։ Սավ սիրով նյութ մը պատրաստեցի, և երբ որ քացինք, բավական ժողովուրդ ներկա էին, և հոն դեղվին վրա նյութս կարծես ասված ինձ սուսուցով, ես այդ նյութը չխոսիմ, և իմ կյանքս պատմեմ։ Եվ այդտեղ, երբ որ գվգա էի, գին մը ըսկսավ լալ, և չէր գրնար զսպել ինք զինքը։ Ասի, ինչու արդյոք կուլա, չէ հասկսա ինչու համար էր։ Երբ որ ժողովը վերջացավ, քովս եկավ ասկինը, սավ գիտես ասավ, ես ազ զավակ գործուն ցուցած եմ, նոր եկա ես Բեյրութեն, մեկ շաբաթ է հոսեմ, և այս արդու փողոց ելած կբդդեի,
Trasin yapor gdesna zinkse guzes hedeskal yev trasin net guka sogovin nergallal. Astzo kordzo zarmanali garkatrutyuna. Ners gmatna yev gdesna ginere iravri het urakh gkhosin gkhntan hagse hos megi chigavor inzig haskna yev gskskisel ov asvats inchu arir zavagz inchu arir zavagz gse yev por tun sksar vgayel vor zavagat gorsnut tsadzes jbit m khagutyun ba inchpes gnas Սիմիայն Հիսուս կրնադալ քեզի։ Աստծո խոսքը գարտա եւ դերը հրաշքներն ողե, խաղության իշխանը ինքն է որ քեզի բերի մխիտարը եւ քեզի զորություն պիտի իմանալու։ Եվ սի աս նյութը երբ որ եղավ սի ինչու համար դերը ինձի օգնեց որ նյութս փոխեմ, սի եթե մեկ անց պիտի օգտվի, ասված մեզ իր ծրագիրը գծծնե։ Վստահ եմ Մայդակուր այսօր մեր քույրերն ալի փոլոր անոնք որոնք որ հետեվեցան մեզի այսօր նյալ վգայությունը վստահ են որ շատերուն ալ օրհնություն դարձավ։ Միայն մեկ համար գուզեմ գարտալ գսե երկրորդ կորինթացից առաջին գլուխ 4-րդ համարը մեզ գմխիթարը մեր ամեն նեղություններուն մեջ որբեսի մենք ալ կարող ենք մխիթարել զանոնք որ ամեն նեղություններուն մեջ են այն մխիթարությունովը որով մենք աստուծ մեգը մխիթարվենք։ Փառք Աստծո։ Սիրելիներ, վստահ եմ, որ այսօր Թուգալ այս վգայությունը լսելով կաչալեր վեցակ, եթե Թուգալ նման բարականեր է գանցնիկ, եթե դժվարություններ ունիկ, եթե փորձություններ է, թերևս նման բարականեր է, որ հարազատ մը սիրելի մը գործուն ծուցածեք, Թուգալ գրնակ Մայդակրոջ օրինագին հետևիլ և վստահիլ Աստուծո, ասված հավատարիմ է և ինքն է, որ ձեզ պիտի մխիթարե և պիտի ազատե ձեր բոլոր փորձություններեն երկնային խաղություն դալով ձեզի։ Շնորհակալ եմ, որ մեզ հետևեցաք։ Շնորհակալ եմ, Մայդակուր, վստահ եմ, որ ուրիշ հանդիպումներ պիտի ունենանք ձեր հետ։ Ցտեսություն։Ես եմ շատ սիրում ուտել։ Ինչ համով է ասացը, տակ-տակ նոր եփված։ Հեյ, ամենը մի գերեք, ինձ էլ պահեք մի քիչ։ Աղջիկեք, հանդարտեք, հանդարտեք, նայեք։ Լեցուն հաց կա, ամեն կտալ պիտի կարողանաք կշտանաք։ Ռուզ, Սուրբ Գիրքի մեջ կա չէ պատմություն հացի մասին։ Այո, լեցուն պատմություն կա Սուրբ Գիրքի մեջ։ Եկեք ձեզի պատմություն պատմեմ, բայց որ մեկը։ Այո, գիտսապ, ձեզի պիտի պատմեմ այսօր հացի բազմապատկության պատմությունը։ Հացի բազմա ի՞նչ։ Բազմապատկություն։ Այդ կնշանակե, որ երբ որ մի բան կշատանա, կբազմապատկվի։ Հացը կբազմապատկի։ Մոռացել ես, Նոեմի, մոռացել եք փոքրիկներ, որ Հիսուսը Տեր Աստված է, որ Հիսուս ամեն ինչեն վեր է, որ Հիսուս ամեն ինչ կրնա անել։ Եկեք ձեզի պատմեմ այս պատմությունը, որ հիշեք ինչ կսե հացի մասին Սուրբ Գիրքը։ Ուրեմն այս պատմությունը կգտնվի Մատթեոս 14 գլուխի մեջ։ Հիսուս անապատ գնաց, որ մինակը լա։ Բայց երբ որ ժողովուրդը լսեցին, որ Հիսուս հոն էր, իրենք ալ որոշեցին, որ երթալ եւ լսել Հիսուսին։ Հիսուսը տեսավ աչաբ ժողովուրդ լինելով, շատ-շատ սիրեց նրանց եւ սկսավ նրանց բժշկել, որովհետեւ լեցուն հիվանդներ գացած էին հոն։ Եվ հետո Հիսուսը սկսավ պատմություններ պատմել։ Եվ խոսեցավ, եւ խոսեցավ, եւ խոսեցավ, եւ ժամանակը անցավ։ Արդեն գիշեր եղավ։ Հիսուսի աշակերտները եկան եւ Հիսուսին ասին. «Հիսուս, Հիսուս, դու գրես ամեն ժողովրդին։ Արդեն գիշեր է, անոթի են, ինչ պիտի անեն»։ Հիսուսը ասավ. «Գացեք եւ դուք իրենց կերակրեք»։ Բայց աշակերտները ասին. «Մենք ինչպե՞ս կերակրենք»։ Հիսուսը ասաց. «Ի՞նչ կա այդտեղ, ի՞նչ ունին ժողովուրդը»։ Աշակերտները գացին եւ տեսան, որ կար երկու հատ ձուկ եւ 5 հատ հաց կողովների մեջ։ Ասաց. «Բերեք ինձի»։ Աշակերտները տարին։ Հիսուս կողովները ձեռքը առավ, երկինքը տարավ եւ աղոթեց Աստծուն։
աղոթեց։ Եվ երբ որ կողովները իջեցուց, լեցուն կողովներ շատացած էին, լեցուն, չէ՞ որ 1 հատ, 2 հատ, 3 հատ, 5 հատ, 10 հատ, լեցուն։ Եվ հեսավ եկեք եւ բաժանեք այս ամեն հացերը եւ ծուկերը ժողովրդին։ Ամեն մարդը սկսավ ուտել լեցուն ձուկ, լեցուն հաց, կերան ու կերան, կերան ու կերան, կերան ու կերան։ Եվ գիտեք ինչ սիրելի փոքրիկներ, 5000 հոգի կերավ եւ կշտացավ 5000 հոգի։ Եվ ամենա հետաքրքիրը ի՞նչ է, որ 12 կողով լեցուն ճաշ մնացել էր դեր կողովների մեջ։ Տեսակ սիրելի փոքրիկներ, այս է մեր Հիսուսը։ Այս է Հիսուսը, որ գնե հրաշներ, աջապ ժողովրդին կերագրեց եւ հրաշք առավ այդ օրը։ Օ՜, աջապ մարդ կշտացավ։ Իրավի, որ Հիսուս հրաշներ գնե։ Նաեւ բոլորին կուզի հոգ տանել։ Ես շատ սիրեցած պատմությունը, կուզինամ իմ ընկերներիս պատմեմ, բայց էր հա չեմ ունենա։ Կարող ես մեզ սովորացնես հաստթխենք, Ռոս։ Անպայման, անշուշտ կարող եմ ձեզ սովորացնել հաստթխել։ Ձեզի սիրելի փոքրիկներ, պիտի հիմա սովորացնենք ինչպես թխել ազ համով հացը։ Ուրեմն պատրաստեք թուղթ եւ մատիտ, որ գրեք հաց թխելու ձևը։ Անշուշտ ազ հացը կթխեք մեծ մեկի հետ, չափահաս մեկի հետ, որ չայրեք։ Պատրաստ։ Նախ եւ առաջ պետք ունիք 720 գրամ ալյուր։ Քիչ մի ջուր։ Մեկ ու կես գդալ աղ։ Եվ երկու մեծ գդալ ձետ։ Այս ամենը լավ խառնել միասին։ Խմորը պատրաստի ասանք, կտորմը դժեք ասենց և սպասեք մի ժամ։ Վեր չապես, որ մի ժամ անցավ։ Չապահաս մարդիմը հարցրու, որ փուրը տակացնի շատ բարձր աստիճանի։ Փոքրիկներ, երբ որ 5 րոպեն անցավ, հանեցեք փուրեն այս համով հացը, բայց ուշադիր, չափահաս մեկը խնդրե, որ հանի փորից, որտեղ շատ տաք է։ Իսկ անուշ հոտ է։ Շուտ սպասենք, որ բաղի, որ կարենանք ուտել։ Thank you.
Սիրելի փոքրիկներ, գուսանք որ այս օրվա պատմությունը ձեզ զեզի սովրեցուտ վստահել Հիսուսին ամեն ինչի մեջ։ Քանի որ Հիսուս, թեև Աստված է, ամեն ինչեն վեր է, ամենազորավորն է եւ սուրբ է, նա ինձի եւ քեզի գսիրե եւ գուզե որ իրեն վստահենք ամեն վիճակի մեջ, ամեն ինչի մեջ։ Նա կաղոթե մեզ համար եւ կմրջամտե ամեն ինչի մեջ։ Հիսուս նաև գսե Հովանուվեց գլուխի մեջ. Ես եմ հացը, որ երկինքեն իջավ, թե մեկը այս հացեն ուտի, պիտի ապրի հավիտյան։ Կնշանակե, որ շատ բաներ ունե Հիսուսը մեզ տալու և սովրացնելու։ Նա միայն գսպասե, որ դուն և ես իրեն մոտիկանանք ընկերի պես։ Բարյախորժակ սիրելի փոքրիկներ, ցտեսություն։Հարգելի այնեղիցներ, ինչպես քիչ առաջ մեր մանուկները մեզի հիշեցուցին այդ Հիսուսի կարևոր խոսքը, ասելով «Ես եմ գենտանի հացը»։ Եվ մանուկները իրենց կարգին մեզի ներկայացուցին հացի իմաստը և ինչպես Հիսուս բազմապատկեց հացը։ Այսիկա մեզի համար կարևոր պատկան մնի այսօր և գուզեմ այդ պատկանի մասին խոսիլ և մանավանդ այդ խոսքի մասին, որ Հիսուս կսե «Ես եմ գենտանի հացը»։ Ան որ ինձի գուքա, երբեք պիտի չանոթենա, և ան որ ինձի գհավադա, երբեք պիտի չձարավի։ Ահավասի գեղեցիկ խոսքեր, որ Հիսուս կսե Հովաննու ավետարանի մեջ 6-րդ գլուխ։ Եվ այդ խոսքերը ասելով Հիսուս քիչ մանդին կսե, դուք կսե դեսա գզիս և չեք հավատար։ Բայց ամենը կսե, որ հայրը ինձի գուդա, ինձի պիտի կան, և ան որ ինձի գուքա, բնավ դուրս պիտի չհանեմ։ Տիրոջ նպատակը ադ է, որ մենք տիրոջ ցերքի մեջ լանք հավիտյան։ Աստծո նպատակը այդ է, որ մենք իր ցերքին մեջ ուրախ հավասարակշռված կյանք ապրենք։ Այս աշխարը մեզի գհիշեցնե, թե ինչպես դժվար է ամեն ինչ։ Մենք կարծեք, թե սիրելու ընկերներ անապատի մեջ կապրենք, գվազենք բանի մի երևեն, այդ բանին կհաջողենք, ուրիշ բանի մի երևեն գվազենք, այն բանին կհաջողենք, ուրիշ բանի երևեն գվազենք, երբեմն ցախողություններ ունենք, գվազենք և գվազենք, սովի նման, մուրացկանի նման, գվազենք, որ բաներ ունենանք, որ ուրախ ապրենք մեր կյանքի մեջ։ Մեր հոգիները երբեմն մուրացկանի նման են, գկարծենք, թե մեր ուրախությունը, մեր հավասարակշռությունը, մեր սերը կամ մեր զորությունը պիտի կա այսինչ կամ անինչ բանեն։ Անոր համար է, որ Հիսուս կսե այս խոսքը, «Ես եմ գենտանի հացը, ես եմ երկինքեն իջնող հացը»։ Հին գդագարանի մեջ, երբ Իսրայելի ժողովուրդը անապատի մեջ էր, անոթի էին, բայց Աստված ասավ, «Ես ձեզ պիտի գերագրեմ ամեն օր»։ Եվ ամեն օր երկինքեն Աստված մանանան գղարգեր, մանանան այդ հացի նման բան մներ, որ երկինքեն գիճնար, և ժողովուրդը ամեն օր առավոտները երթային և գհավակեին և գուտեին։ Այդ հացը երկնային հաց էր, ադիգա խմորով և ալիրով շնված հաց մճեր, երկնային հրաշքի նման հաց մներ, որ մարդիկ գուտեին։ Եվ Հիսուս, երբ այս խոսքը գսե «Ես եմ գենած հացը», գհիշեցնե այդ մանանան, որ Աստուծմէ եկած այդ հացը ինքնուրույն դերևս ոչ մեկ ուժ ուներ, բայց քանի որ Աստուծո մեղ ըրգված էր, այդ հաց կգերագրեր Իսրայելի ժողովուրդը։ Մենք սիրելու ընկերներ, այս մարմինի մեջ ապրած մեր հոգիները ներսը ձարավ են և անոթի են Աստուծո, երկնային Աստուծո։ Մենք դասմված ենք Աստուծո պատկերին համաձայն։ Մեր հոգիները պետքություն ունին Աստուծո խոսքին, որ ապրին, որ սնունդ առնեն։ Այդ երկնային հացին պետքություն ունի մեր հոգին, որ մեր հոգին կարենա հավասարակշռված ապրիլ, ուրախ, խաղաղ, զորավոր, իմաստուն ապրիլ այս մարմինին մեջ։ Մենք դժբախտաբար գվազենք այս մարմինը հագեցնելու։ Մարմինի զվարճության երևներեն շատեր գվազեն, մարմինը գերագելու և սնունդ տալու երևեն միան շատեր գվազեն, բայց մեր հոգիները պետքություն ունի նաև սնունդ առնելու։ Ինչպես մեկը չի գրնարաբրիլ առանց հացի և առանց չուրի, նույնպես մեկը չի գրնարաբրիլ առանց Աստուծո խոսքին, առանց երկնայինին։ Հիսուս ասավ, «Ես եմ այդ գենած հացը, եկած եմ դալու ձեզի երկնայինը, ճշմարիտը, իսկական կյանքը»։ Եվ այդ իսկական կյանքը, որն է հոգևորը,
Երբ մեի մտավի Աստծո հետ, երբ մեի մտավի Աստեղծիչին հետ, սիրելի ընկերներ, այնադեն այդ անձը պիտի սկսի հավասարագշռված կյանք ունենալ։ Գիտնա ինչու գաբրի, գիտնա ուր է իր նպատակը, ինչ է իր նպատակը եւ ուր գերթա մանավանդ։ Աստված ղրգեց իր միածին որդին Հիսուսը, որ մենք Հիսուսի գվելով դարենանք դավիլ երկնայինին հետ։ Հիսուս հոսքսը այդ խոսքի մեջ կսե, անվոր ինձի կա, երբեք պիտի չանոթենա, եւ անվոր ինձի հավատա, պիտի չզարավի։ Հիսուս հոս հրավեր մգնե սիրելու ընտիր, անվոր ինձի կա, ուր որ ես, ինչ որ գնես, որ եկեղեցիի կամ պատկանելու ճանալ կպատկանիս, որ ասկենալ ես, քիցած եղիր Հիսուսի հրավերը ցեզի է, քեզի է, անվոր ինձի կա, այդ անվոր արդյոք տուն ես, արդյոք տուն հոգևոր ծարավունիս, հոգևոր սնունդիտ վիճակը ոնց է, ինչպես է, կու հոգևոր վիճակը ինչպես է, կու ներքին ուրախությունդ եւ ներքին խաղաղությունդ ինչպես է։ Շատերս ուրախանանք, երբ լավ լուր կստանանք, շատերս խաղաղենք, երբ որ պատերազմ չի գա, գրիվ չի գա, բայց երբ որ մեր ուզածին պես չլա վիճակները, արդյոք մեր ներքին անձը ինչ վիճակի մեջ է։ Սիրելու ընդդիր, Հիսուս կսե, անվոր ինձի կա, ես իրեն երկնային հացը պիտի դամ, ես իրեն երկնայինը պիտի դամ, որ այն անձը գարենա այս աշխարհի մեջ, ոչ անոթենա, ոչ ծարավի, մեկ խոսքով իր հոգին դապված պիտի լա երկնային արադության հետ, երկնայինեն պիտի ստանա այն ամեն վարգյան, որ իր հոգին անոթի է կամ ծարավ է կամ հոգնած է կամ ինգած է, երկնայինը Աստված Հիսուս Քրիստոսի միջոցով պիտի զորացնի, պիտի գերագրե, պիտի երկնային իմաստությունով առաջնորդե։ Անոր համար գսե Հիսուս, անվոր ինձի կա, ես կհրավիրեմ, որ այսօր այդ որոշումը առնես, որ իսկապես այդ որոշումը առնես, ասելով ես կուզեմ Հիսուսի երթալ, ճշմարիտ հավասարակշռությունը Հիսուս Քրիստոս ինքն է։ Եկավ Հիսուս, մեղքը վճարեց խաչին վրա, հառություն արավ եւ Սուրբ Հոգիով այսօր պատրաստ է ամեն մեկուս կյանքը բոլորովին նորոգելու և երկնային հացը տալով մեր կյանքը, մեր հոգիները, մեր իսկական անձը ապրի երկնայինով։ Հոստեղ Հիշմանդին գսե, դուք դեսակ զիս գսե, բայց չի հավատացիք։ Գիտեք, սիրելու ընկերներ, մենք քրիստոնյա լալով կհավատանք Հիսուսի, բայց գիտեք, միայն գիտնալ Հիսուսի մասին չի փավեր, միայն ադեն-ադեն Հիսուսի մասին լսելը չի փավեր, ադեն-ադեն աղոտկնել չի փավեր, հրյաներն ալ տեսան Հիսուսի քործը, հրաշքները տեսան, ճաշակեցին Հիսուսի հրաշքները նույնիսկ, բայց չի հավատացին։ Հավատալ ասել է բոլորովին ընդունել Քրիստոսը, հավատալ ասել է փածվել, որ Հիսուսի խոսքը ինք առաջնորդ է մեզ, եւ Հիսուս կսե, դուք տեսաք զիս, բայց չի հավատացիք։ Իմ մաղթանքս այս է, որ այսօր այս գարջ խորհրդածության յետևեն դուն կարենաս ոչ թե միան տեսնել Հիսուսը, բայց հանձնվել Հիսուսը, փորձե մի տեսնես Հիսուս Քրիստոս քեզի համար պատրաստ է երկնայինեն օրդություններ տալու։ Գսե անվոր գսե հայրը գսե, անվոր հորը գուկա, հայրը ինձի գուդա։ Գիտեք, հորը նպատակը Աստծո գամքը այդ է, որդուն Հիսուսի կաս, Աստծո գամքը այդ է, որդուն Հիսուսը ճանչնաս, Աստծո գամքը այդ է, որդուն Հիսուսի խոսքերով մեյ մը հետաքրքրվիս, ամեն ինչ կսկսի, երբ դու գամք կնես եւ դանդրադառնաս, որ աշխարհի մեջ ուր որալ երթաս, քեզի ճշմարիտ խաղաղություն չի գա, քեզի հարադեւ խաղաղություն եւ ուրախություն չի գա, անցողական են, բայց անվոր Քրիստոսը ունի իր մեջը երկնային զորություն ունի, որ միշտ կնորոգվի, Աստծո շնորհքը ամեն օր կմիտի նորոգվի իրեն համար։ Այս է իմ մաղթանքս քեզի սիրելու ընտիր, թող դերը դա, որ դու ընդունիս այս խոսքը եւ ապրիս այս խոսքի զորությունը եւ վայելես դու եւ քո ընտանիքդ, եւ ոչ թե մեն այս աշխարհի մեջ հավասարակշռված օրտնված կյանք ունենաս, այլ այդ օրտությունը քեզ առաջնորդ է մինչեւ հավիտական կյանք, ուր պիտի լա ուրախություն, զորություն, ճշմարտություն, սեր եւ խաղաղություն հավիտյանս հավիտենից, փառքը լա մեր Տիրոջ Հայր, Որդի եւ Սուրբ Օգի։ Հալելույա, ամեն։ Տեի դարձա զավակդ, կորած գարտ էի հանիր խավարից, անտուն էի տուն տվեցիր, անհույս էի հույս տվեցիր,
Եղար բարեկամ դարձար ինձ ընկեր, կյանքս լցվեց քո սուրբ փոքով, հարստացա, հարստացա և զորացա քո սուրբ այրամբ, ես մենակ չեմ, դու ինձ հետ ես, այսօր վաղը և հավիտյան, թեգուզ անցնեմ մահվան շուկի միջով, միևնույն է, ես հույս ունեմ Տեր Հիսուսով. Այսպեսով վերջը գտնեմ իր այսօրվա հաղորդումը։ Ձեզի դարձյալ ժամատրություն գտանք ամսվա 2-րդ և 4-րդ գիրագիները նույն ժամուն և նույն ալիքին վրա։ Մի մոռնակ այցելել մեր գայքը, ուր գրնակ դեղեկացնել մեզ ցերաղոտքի նյութերը, հարցումները և ձեր նվիրատությունները մեր այս հաղորդումներուն բարելավման և հարադևման համար։ Ցտեսություն։